Դուք ինչու եք այսօր գտնվում Արտաքին գործերի նախարարության դիմաց, ձեր այստեղ գտնվելու ինչ բողոքի կամ ուղերձեք ցանկանում հղել։ Ես ինքս դեմ եմ նախ Արադ Միրզոյանի ծրագրերին, քանի որ ես ինքս կողպչ եմ, որպեսի Հայաստանը համագործակցի ինչ-որ ցանկացած հարցով Թուրքիայի հետ, եւ կարծում եմ, որ պետք ես ցանկացած պահին չեմ հանդուրժելու իրենց ծրագրերը, եւ դրա համար էստեղ եմ, որովհետեւ տվյալ իրավիճակը ինձ դուր չի գալիս, եւ կոչ եմ անում, որ այն մարդկանց, ովքեր նույնիսկ չունեն որոշակի քաղաքական հայացքներ, չհանդուրժեն եւ լինեն այստեղով պայքարել, որպեսզի կարողանանք մենք նրանց հեռացնել այդ աթոռներից, էլի։ Եվ ամենի հիմքում ընկած այն, որ ցանկացած պարագայում չի կարող համագործակցություն լինել Թուրքիայի հետ եւ նույնիսկ Ադրբեջանի հետ։ Եւ նրանք փորձում են իրենց, այսպես ասած, հեքիաթը հրամցնել ժողովրդին, էլի։ Հասկանալ ամեն պարագայում եք կողմ, թե այս իշխանության օրոք եք դեմ ամեն պարագայում։ Այս իշխանությունը դեմ եմ, հենց միայն այս իշխանությունը, որովհետև նրանք փորձում են ինչ որ եզրել գտնել, որպեսզի հնարավորինս սուտը եւ կեղծիկը հրամցնեն ժողովրդին։ Եվ այդ ամենի հիմքում մենք տեսնում ենք մեր երկրի այսօրվա իրավիճակը, էլի, մտահոգ լինելով, ես բոլորին կոչ եմ անում, որ լինեն եւ պայքարեն ցանկացած իրավիճակում, եւ որպես դա կլինի ինտերնետային հարթակում, եւ փորձում եմ, որ ժողովրդին հրամցնել սուտը եւ կեղծիկը դարձնել իրենց իրականությունը։ Պետք է ամեն կերպ, ամեն ձև չհանդուրժել եւ դուրս գալ այս իշխանության դեմ։ Ինչպես եք պատկերացնում, այսինքն ինչպես պետք է հանրությունը միանա ձեզ եւ դեմ դուրս գա Հայաստանի Թուրքիա, Հայաստան Ադրբեջան հարաբերությունները։ Պետք է երբեմն ցույցի տեսքով, որովհետեւ պարզ է դուրս գալիս, որ տեսնենք 18 թվականին ինչ կատարվեց, եւ որոշակի շատ հայրենակիցներ, ես իրենց նույնիսկ խոսք եմ ուղում հենց հիմա, որ իրենք շատ սխալ քայլ արեցին, հենց սխալ ընտրություն կատարելով, բայց ես ասում եմ, որ ոչինչ որ սխալ են արել, ես մեր մոլորել հայրենակիցները կարող են այդ սխալը ուղղել հենց այսօր, որովհետև պետք է ճիշտ ապրել այսօրվա օրը, որպեսզի վաղը ավելի լավ լինի։